Կրթությունից աշխատանք մեկ քայլ ապագա բարեգործական հիմնադրամի նախաձեռնությունն է, որի նպատակն է աջակցել ուսանողներին ձեռք բերելու մասնագիտական հմտություններ և ապահովել նրանց զբաղվածությունը։ Փորձում ենք այսպես ամբողջական փաթեթ տրամադրել ուսանողներին, այն է տրամադրել ուսման վճարի 80%-ը, այսինքն փոխհատուցել, ուսանողներին փորձում ենք ապահովել լավագույն գործընկեր կազմակերպություններում մասնագիտական պրակտիկայով։ Բացի այդ, ունենք թոփ մենեջերներ մեր գործընկեր կազմակերպություններում, ովքեր պատրաստակամ են ապահովել մասնագիտացված դասընթացներ ուսանողներին, որից հետո լավագույն ուսանողներին ընդգրկում ենք հենց համապատասխան կառույցներում հիմնական աշխատանքի։ Ծրագրում ներառված են Հայաստանի պետական և հավատարմագրված բուհերի երրորդ և չորրորդ կուրսերի ուսանողները, ինչը նրանց պրակտիկայի և մասնագիտության վրա կենտրոնանալու հնարավորություն կտա։ Ավարտելուց հետո էլ ուսանողները կունենան աշխատանքային փորձ։ 2 տարիների ընթացքում ծրագրով աջակցել են 40 ուսանողի, որոնցից 32-ն արդեն ունեն հիմնական աշխատանք։ Բարեգործական հիմնադրամին գործընկերներ են միացել նաև կրթության և պետական գերատեսչություններից։ Մենք հանդիսանում ենք հարթակ, որտեղ որ ուսանողները կարող են իրենց կարողությունները զարգացնել, եւ միևնույն ժամանակ մենք մտածում ենք մեր կադրային քաղաքականության փոփոխության մասին։ Այս փոխգործակցությունը բավականին էական արդյունքներ է տվել եւ մեր հիմնական մոտեցումը ոչ միայն մասնագիտական ուղղվածության վրա զարգացումն է, այլ նաեւ արժեքային հենքով առաջնորդվող երիտասարդների ներգրավումն է։ Մենք նախաձեռնել ենք շատ տարբեր բարեփոխումներ, տարբեր ուղղություններով, եւ այդ բոլոր ուղղությունների ու փոփոխությունների հիմքում շատ կարեւորում ենք սոցիալական ոլորտի աշխատուժի հմտությունների զարգացումը։ Ապագա հիմնադրամի հետ համագործակցում ենք, որպեսզի սոցիալական աշխատողներ ներգրավվեն ծրագրում։ Շատ հուսով ենք, որ սոցիալական աշխատանքի բարձրագույն կրթություն ունեցող մեր երիտասարդները կներգրավվեն ծրագրում եւ նրանց հետ աշխատելով մենք կկարողանանք մեր պետական սոցիալական ծրագրերը, ծառայությունները համալրել որակյալ կադրերով։ Հնգամսյա տևողությամբ ծրագիրը ուսանողներին թույլ է տալիս ստեղծել կամուրջ ակադեմիական կրթության և աշխատաշուկայի միջև։ Նպաստում է մասնագիտական զարգացմանը, խթանում երիտասարդների զբաղվածությունը և մեծացնում գործատուների ու ապագա մասնագետների կապը։ Արդյունավետության հիմքն էլ դասընթացների, պրակտիկայի և ֆինանսական աջակցության համադրությունն է։ Սիլվի Մուրադյան, Ժամը լրատվական։